Գիտաշխովի հարգելի մասնակիցներ, Երևանի պետական համալսարանի ռեկտորատի անունից ողջունում եմ ձեզ մեր համալսարանում։ Բիզնես հաղորդակցություն և թվային աշխարհ խորագիրը կրող գիտաժողովի կազմակերպումը դեռևս ամիսներ առաջ էր նախաձեռնվել հասարակայնության հետ կապերի Հայաստանյան ասոցիացիայի Spring PR ընկերության կողմից Երևանի պետական համալսարանի, Երևանի պետական լեզվահասարակագիտական համալսարանի հետ համագործակցությամբ։ Սակայն գիտաժողովը կայանում է մեր պետության և հասարակության համար լարված և տագնապալի օրերի և Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի շփման գծի ողջ երկյանքով Ադրբեջանը սկսեց լայնածավալ մարտական գործողություններ, կիրառելով սպառազինության ողջ համալիրը, թիրակ դարձնելով քաղաք բնակավայրերն ու քաղաքացիական անձանց։ Ցավոք ունենք զոհեր ինչպես քաղաք բնակիչներից, այնպես էլ զինվորականների շարքում։ Առաջին հայացքից ոմանց կարող է թվալ, որ մեր այսօրվա գիտաժողովի թեմատիկան չունի անմիջական կապ ծավալվող իրադարձությունների հետ, սակայն իրականում տեղի ունենում նաև տեղեկատվական պատերազմ։ Յուրաքանչյուր օր մենք ականատես ենք լինում, թե ինչպես Ադրբեջանը ապատեղեկատվություն է տարածում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ, ինչպես իր թիրախավորելով իր ներքին լսարանը, ինչպես նաև մեր ազգաբնակչությանն ու միջազգային հանրությանը ուղղված։ Կիրառվում են հաղորդակցության և հասարակության կապերի տարբեր տեխնոլոգիաներ։ Ի ուրախություն մեզ, մենք պետք է նշենք, որ մեր մասնագիտական հանրությունը լրագրողները հասարակականության հետ կապերի, տեղեկատվական անվտանգության, հաղորդակցության ոլորտի փորձագետները և ընդհանրապես մեր պետական մարմիններն ու հասարակության ներկայացուցիչները ամեն մեկը իր տեղում, իր դերակատարությամբ կարողանում է ոչ միայն չեզոքացնել հակառակորդի ապատեղեկատվական հոսքեր, այլ պատշաճ մակարդակով աշխատանք տանել մեր հասարակության և միջազգային հանրության հետ։ Սա բնականաբար կայացած մասնագիտական հանրության ցուցանիշ է, և մեծ ուրախությամբ պետք է ասել, որ այսօր մեր գիտաժողովին մասնակցում են նրանցից շատերը, ոմանք էլ չկարողացան այսօր ներկա գտնվել, քանի որ այս պահին էլ նրանք ունեն կարևոր այլ հանձնառություններ։ Ուրախությամբ պետք է նշել, որ պրակտիկ ոլորտի հանրային կապերի և հաղորդակցության բազմաթիվ մասնագետներ, փորձագետներ, լրագրողներ, կառույցների ղեկավարներ սերտորեն առնչվում են բուհական համակարգի հետ, և ըստիս դա կարևոր պայման է ոչ միայն երիտասարդ կադրերի պատրաստման գործում, այլ նաև ոլորտում արդիական հետազոտություններ իրականացնելու և գերազանցության հասնելու տեսանկյունից։ Երևանի պետական համալսարանում հասարակայնության հետ կապեր առնչվում են ինչպես գիտակրթական, այնպես էլ վարչական գործընթացներին։ Սոցիոլոգիա և ժուրնալիստիկայի ֆակուլտետներում իրականացվում է մասնագիտական ուսուցում մի շարք այլ մասնագիտություններով, ինչպիսիք են միջազգային հարաբերությունները, հանրային կառավարումը և այլն, առական ուսումնասիրում է բավականին մեծ խորությամբ։ Բավական արդիական և արդյունավետ է գործում նաև ԵՊՀ հասարակականության հետ կապերի և լրատվության վարչությունը։ Հայաստանյան բուհական համակարգում իր բնույթով ունիկալ լայնածավալ և արդիական ինտերնետային պորտալը, համասանական հաղորդակցության կորպորատիվ միջոցները, թերթի իրատարակումը, համասանական հանրային նշանակության բոլոր իրադարձություններն ու մշտական լուսաբանումը և մի շարք այլ գործառույթներ ապահովում են Հայաստանի մայր բուհի համազգային դերակատարության շրջանակներում իրականացվող արդյունավետ հանրային կապերը։ Գիտաժողովի հարգելի մասնակիցներ, մենք իրականացում ենք ընդհանուր աշխատանք և մասնագիտական փոխգործակցությունը պետական հաստատությունների, բիզնեսի, ոլորտի տարբեր կազմակերպությունների, գիտական հաստատությունների և միջազգային մասնագիտական կառույցների և հարթակների արդյունավետ համագործակցության շնորհիվ մենք կարողանանք առավել արդյունավետ դարձնել մեր աշխատանքները։ Երևանի պետական համալսարանը հետայսուն նույնպես պատրաստ է իր մասնակցությունն աջակցություն ցուցաբերել նմանատիպ նախաձեռնություններում։